ուզում։ Կարո՞ղ կարպեջը տեղ եկեք, այն ասում են, որ բազմիցս դիմել են ձեզ, քանի որ երեխաները չեն կարողանում հաջողել, դպրոց տնօրենները զրկվել են, իրենց աշխատանքի ձեզ խնդրի մասին խոսել են։ Դպրոց թե մանկապարտեզ։ Մանկապարտեզները ներողություն։ Քաղաքապետարանը տեղյակ է այս խնդրին։ Քաղաքապետը ոչ միայն քաղաքապետարանը ոչ միայն տեղյակ է այս խնդրին, այլ քաղաքապետարանը քայլեր է նախաձեռնում եւ քայլեր է ձեռնարկում մանկապարտեզներում հավելյալ տեղեր ավելացնելու, հավելյալ խմբեր ավելացնելու հետ կապված։ Տեղյակ եք, թե ինչից է առաջացել, որն է եղել պատճառը, որ անցած տարի երեխաները ընդունելություն չի եղել եւ մինչեւ օրս չկա ընդունելություն, եւ տեղյակ եք, թե ինչի համար են մանկապարտեզներում հաճախելիության սահմանափակումները եղել։ Կարծում եմ, այդտեղ ոչ մի գաղտնիք չկա, դա եղել է համավարակի պատճառով եւ համավարակից բխող միջոցառումների արդյունքում, որը կատարել են, եւ Երևանի քաղաքապետարանը այս առումով հետեւում է բացառապես կառավարությունից եկող ցուցումներին, կլինի առողջապահության նախարարություն, թե կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն։ Այդուհանդերձ ներողություն, այդուհանդերձ Երևանի քաղաքապետարանի համապատասխան ստորաբաժանումները եւ համակարգող փոխքաղաքապետը նախաձեռնել են քննարկումներ համապատասխան գերատեսչությունների հետ այս հարցին լուծում տալու համար, հասկանալով լարվածությունը այն առումով, որ շատ աշխատող ծնողներ եւ ոչ միայն աշխատող ծնողներ երեխաներին մանկապարտեզ տանելու։ Տեսեք, մի քանի ամիս ես կարծում եմ շատ հստակ պատասխանեցի հարցին։ Իհարկե կլինեն, հիմա քննարկվում են եւ մենք բառացիորեն օրերս ուզում էինք ասուլիս հրավիրել եւ նորությունները հայտնել հանրությանը, եւ այդ ասուլիսը տեղի կունենա այն ժամանակ, երբ մենք ավելի հստակություն կունենանք այս հարցում։ Մենք երբ որ քննարկումները ինչ որ հանգրվանի հասնեն եւ մենք կարողանանք հստակ տեղեկատվություն տալ այս առումով, տեղեկատվությունը կհայտարարենք եւ հանրության համար պարզ կլինի։ Այս փուլում ես այդ տեղեկատվությունը չեմ ժամանակ եղել, եւ դուք գիտեք, որ կարանտինը գնալով մեղմացվելու են կանոնները, հնարավոր չէ մինչեւ այդ ինչ որ մի որոշման գալ, արդեն հասկանան, որ այս իրավիճակում չէ։ Դե չէ, քննարկումներից այնքան ոչ միտեղ չի հասնում այս հարցը։ Անվերջ քննարկումներ են։ Մենք տեսնում ենք, որ ինչ որ քննարկումներ են, քննարկումներ, ո՞նե ժամկետ հասկանանք։ Ես ձեր մտածում եմ հասկանում, որ սեպտեմբերին է լինելու։ Սեպտեմբերին իմ բալիկը արդեն 4 տարեկան է լինում։ Մի տարի գնա պարտած, հետո դպրոց։ Սեպտեմբերին ձեր բալիկը 4 տարեկան է լինում, այսինքն հիմա 3 տարեկան, 2-3 ամսական, 5 ամսական։ Իմ բալիկը մանկապարտեզ է գնացել 3 տարեկան 8 ամսական հասակում, եւ դա համավարակից առաջ էր։ Դա համավարակից առաջ, ես հասկանում եմ, որ դու ես այսինքն պետական մանկապարտեզը եւ սովորական հերթագրման գրանցված է եղել։ Այո, հնարավորինս շուտ, այսինքն լավ, ստեղ ստացվում է, որ մսուր խմբով պարտեզում գրանցվեց 2 տարեկանում, կգնաս 3 ու 8 տարեկանում, դա նորմալ է։ Ես ուղղակի գիտեք, խնդիրները այնքան շատ են, պարտեզները քիչ են, երեխաները շատ են, օնլայն հերթագրման հարցը իրան չի հարցարացնում։ Ինչու՞։ Որովհետև ո՞նց կարելի է գրանցվել ու տարիներով հերթի մեջ պարտեզ։ Չէ, օնլայն հերթագրման հարթակը ինչքան գիտեմ չի արդարացնում այն դեպքերում, երբ մարդիկ ինչ որ ծանոթությունների միջոցով կարողանում են երեխային տեղավորել մանկապարտեզում։ Հիմա ըստ էության ներողություն ես ասեմ իմ միտքը, հա, եթե կարելի է։ Օնլայն գրանցումների հարթակը որևէ կերպ չի ազդում մանկապարտեզների խմբերի աճի կամ ավելի շատ երեխաներ ընդունելու հնարավորության վրա։
online գրանցման հարթակը ընդամենը կարգավորում է երեխաների ընդունելությունը։ Ինչպես գիտեք, 2018 թվականից ի վեր, 19 թվականի եւ ընթացքում հիմնականում ինչեվ համավարակը Երևանի քաղաքապետարանի աշխատանքների արդյունքում նախ մանկապարտեզներում շատ տեղեր են ազատվել, ֆիզիկապես, հա, քառակուսի մետրեր են ազատվել, ինչը հնարավորություն է տվել ավելի քան 1000 երեխայի ավել ընդունել մանկապարտեզ, բայց միշտ Երևանում եղել է այդ խնդիրը, որ մոտավորապես 6-ից 8000 երեխա հերթում սպասելիս է եղել։ Անցած տարիվա ընթացքում համավարակի պատճառով, հա, համավարակի բերումով, ինչպես գիտենք, ընդհանրապես ընդունելություն չի եղել եւ բնականաբար այդ թիվը կտրուկ աճել է եւ կարծում եմ այստեղ հասկանալի է թե ինչ է։ Խնդրում եմ համավարակի հետ կապված հարցերը հարցերի պատասխանները փնտրել այլ վայրերում։ Պարոն Կարապետյան, մի հարց, մի դիտարկում, կորոնավիրուսից ամիսներ հետո բացվեցին որոշ մանկապարտեզներ խոշորացվելով, այսինքն այն ծնողները, որոնք որ ցանկանում էին իրենց երեխաներին տանել, կարող էին տանել այդ խոշորացած մանկապարտեզները։ Հիմա ինչ է կան սահմանափակումներ, ես հիմա չեմ հիշի մանրամասները, բայց կան սահմանափակումներ։ Եվս խոշորացված մանկապարտեզներ չեն ստեղծում, որպեսզի այդ նորերը, որ ծնողները, որ կրկին ուզում են անգամ սահմանափակումներով իրենց երեխաներին ուղարկեն մանկապարտեզ։ Ես ձեզ ասացի արդեն, որ հիմա շատ ակտիվ քննարկում է եւ մենք լուծմանը շատ մոտ ենք եւ կարծում եմ առաջիկա օրերին ինչ որ լուծում կլինի եւ մենք դրա մասին կհայտարարենք։ Իսկ կա արդյոք վիճակագրություն, թե քանի երեխա է սպային չի կարողանում հաջողակ Ձնողները նշում են միջև 12000։ Հարգելի Արսեն, ես ճիշտ ասած այստեղ անցնում եմ եւ ուղակի տեսա գործ ընկերները հավաքված են եւ մոտեցա ձեզ, անկեղծ ասած պատրաստված չեմ, որպեսզի ձեզ վիճակագրություն ներկայացնեմ։ Ես կարծում եմ մենք ասուլիս կանենք եւ մեր գործընկերները, ոլորտի պատասխանատուները ամենայն մանրամասնությամբ եւ վիճակագրությունը եւ առաջարկվող լուծումներն ու հեռանկարները ձեզ կներկայացնեմ։ Շնորհակալություն։ Դուք եթե ինչ-որ բան ունեք փոխանցելու, ես կարող եմ փոխանցել։ Չէ, այս բանը չունենք։ Շատ լավ։ Ձեզ գողացրեց այն պատասխանը, որ ստացա։ Պարզապես չի գողացրել։ Մի փոքր էս կողմ կան։ Ձեզ ձեզ որ քննարկում։ Ասում են նույն բանը, ինչ որ ասել են։ Մի փոքր ձեր ձախը, մի քիչ էլ ձախ, ըհը։ Մտար կադրից մեջ։ Չէ, նորմալ է։ Նույն բանն են ասում։ Նույն բանը։ Սարգսյան Լուսինե։ Ահա։ Նույն բանն են ասում, ինչ որ պաշտոնապես հնչում է կամ ինչ որտեղ հայտնվում է լուրերով կամ չգիտեմ ինչի տեսքով։ Բայց գիտեք ինչ, ստեղ ամենակարևոր հարցը ինձ ուղղակի չկարողացա, չհասցրեց իրան հարցնել։ Եթե պետական պարտեզներում ցենց սահմանափակումները կա, ասենք, գիտեք ոնց է, նայեք, մինչև կարանտինի մցնվելը, եթե այդ երեխաները, ովքեր որ ընդունված են եղել պարտեզ, հիմա գնում են սահմանափակումներով։ Այսինքն սահմանափակումները ցենց է, աշխատակիցը չէր հիշում, բայց հիշացնեմ։ Գնում են միայն այն երեխաները, ում ծնողները, երկու ծնողներն են գրանցված աշխատող են։ Ես չեմ ուզում այդ հարցը եւս մեկ անգամ ասեմ, որ մեր Հայաստանում ոնց է գրանցված աշխատող դառնալը, այդ շատ խնդրային հարցը չեմ ուզում տեղ խորանամ։ Գիտեք ինչ, հիմա որ ասում էին բալիկը 3-8-ից է գնացել մինչև կարանտինը, դա արդեն ապացուցում է, որ վաբշե այդ ահավոր վիճակ է։ Ոնց կարելի է 2 տարեկանից գրանցվել 3-8-ում գնալ։ Չգիտեմ, ինչ խմբեր են բացվել, շատացվել են, բայց գիտեք ինչ, վարչապետը ասում է գենոֆոնդը հարստացրեք, շատ երեխաներ ունեցեք, բայց ստացվում անեն, որ տարեց տարի այդ չընդունված, օթուն կախված երեխաների թիվը կարա շատանա։ 4000, 6000, 8000 հետո ո՞նց է այս հարցը լուծվելու։ Ձեր պատմությունը մեզ կպատմեք։ Մի վարկյան ես ասեմ։ Պետական պարտեզները ասում են, բայց չեն ասում, որ միաժամանակ հիմա մասնավոր պարտեզներում այդքան երեխաներ են գնում։ Այստեղ գլխավոր հարցն այն է, որ ամեն ծնող չի, որ հնարավորություն ունի իր երեխային տանի մասնավոր պարտեզ։ Պարտեզներում վճարները, ես չգիտեմ, սկսվում է ամենասկզբից պարտեզը 70000-ից է վարձը սկսվում։ Դա Հայաստանի համար դա մի հատ աշխատավարձ է։ Եթե փոքր ընտանիքում աշխատում է մի հատ ծնող, մյուս ծնողը չի աշխատում, ո՞նց կարա այդ ծնողը այս պայմաններում, եթե կարիք կա, որ երեխան գնա պարտեզ, ո՞նց կարա տանի մասնավոր պարտեզ։ Հնարավորություն չկա, ու այդ ծնողները շատ-շատ են։
որ ունեն հնարավորություն իրենց երեխաներին տանեն մասնավոր պարտեզ։ Եթե համաճարակային կանոնները սենց լավ պահպանվում են, մասնավոր պետական պարտեզներ, ինչի մասնավորներում չեն պահպանվում, մի հատ գնացեք մասնավոր պարտեզներ, տեսեք ինչ է կատարվում։ Խմբում ծաղկում է ուղղակի բիզնեսը։ Որքան մասնավոր պարտեզներ բացվեցին այս ընթացքում ու լեցուն են։ Գնացեք ստուգեք, թող քաղաքապետանը գնա ստուգի, որ կանոններն է պահպանվում։ Մասնավոր պարտեզները նախ տարածքներով շատ փոքր են, ընդունում են այնքան երեխա, որքան որ կարող են, քանի որ պահանջարկը կա, բոլորին ընդունում են։ Ինչու չեն պահում կանոնները, այնտեղ կորոնա չկա, այնտեղ կորոնավիրուս չկա, չեն վարակվելու, բոլոր կանոնները մեղմացվել են արդեն։ Գիտեք ինչ, ուղղակի այս տպավորությունը, որ ամեն տեղ հասցրել են բոլոր կանոնները մեղմացնել, պարտեզների հարցը սենց ծնողները, քանի որ այս վիճակն է, ոչ մեկ դաժե չի կարա գա ցույցի մի բան բողոքի, թողել են քնած։ Մինչև երբ։ Մասնավոր պարտեզները գնան, մասնավոր պարտեզներում լիքը երեխա լինի, այնտեղ բարակ չկա, պետականներում կա։ Եթե մինչև կարանտին ընդունված երեխաներից խմբում 20, ասենք թե 20 հոգանոց խումբա, ես բազմաթիվ դեպքեր գիտեմ, որ 20 հոգանոց խմբից գնում է ընդամենը 3 երեխա, քանի որ այդ երեքի ծնողներն են միայն գրանցված աշխատող, սա աբսուրդ է, մնացածն ինչ անեն։ Եթե ձեր փոքրիկի պատմությունը մեզ կտարնեք, Պատմությունը, ես արդեն ասեցի, երեխան պետք է գնա պարտեզ, որ զարգացումով հետ չընկնի իր հասակակիցներից, շփում է պետք, ամեն ինչից զրկված է։ Այսօր դուք ինչ եք պատրաստում, ոչ մի բան, այսքանն էլ, որ այս ծնողները, չաշխատող ծնողները, երեխապահող ծնողները, այսքանն էլ, որ կարողացել են անել, ես չգիտեմ, դա ուղղակի հերոսություն է։ Եթե այսքանից հետո ինչ որ մի հատ նորմալ հայտարարություն չլինի, մենք հույս ունենք, որ գոնե գարնանը կսկսվի ընդունելություն, որտեղ հնարավոր չի արդեն։ Այսքանը, էլ ավել չեմ կարա ինչ որ բան խոսամ։ Ուշացած ենք եկել, եթե կարելի